Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հերթական անակնկալը 100-ից 120 տոննա սննդամթերք կհատկացվի 32 ընտրատարածքի համայնքներում բնակվողներին։ Ուժեղ քամի լոռու մարզում ավերածություններից խուսափել այս անգամ էլ հնարավոր չի եղել, մեծավանում տանիքներ են պոկվել, Վանաձորում ծառեր են տապալվել, իսկ Բազում գյուղում էլեկտրասյուներ են շարքից դուրս եկել, կան հոսանքազրկված համայնքներ, օրվա արտակարգ պատկերը 911-ի այսօրվա օրագրում։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենը լոռու մարզպետին հաշվետվություն է ներկայացրել, ամփոփելով 2015-ը նա նշել է, որ այս տարի արդեն մեծ խնդիր է մասնագետների պակասը։ Քահանայած ժողով Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի առաջնորդությամբ ինչ հանձնարարականներ են ստացել տարածաշրջանների հոգևորականները, տեղի ունեցել լոռու մարզային զորակոչային հանձնաժողովի այս տարվա առաջին նիստը, նոր հանձնարարականներ նաև մարզի ղեկավարի կողմից և Բազում համայնքում երկհարկանի փայտյաշինությունը քանդման եզրին, բնակիչները ապրում են առանց տարրական պայմանների առկայության։ Մարզային իրադարձություններից առավել ուշագրավների մանրամասներով Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հերթական անակնկալը 100-ից 120 տոննա սննդամթերք կհատկացվի 32 ընտրատարածքի համայնքներում բնակվողներին։ Գործընթացի մասին Ֆորտունան լրացուցիչ կհայտարարի, այժմ Կարեն Կարապետյանի գրասենյակի հայտարարությունը։ Ներկա դժվար ժամանակներում իրենց խնդիրների հետ հաճախ առավել անպաշտպան են գյուղական բնակավայրերի մեր հայրենակիցները, առավել ևս ձմռան ամիսներին, սակայն հատկապես լոռու մարզի, մասնավորապես թիվ 32 ընտրատարածքի բնակիչների սոցիալական խնդիրները մեղմելու համար տարիներ շարունակ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվել են բազմաթիվ աջակցություններ, այդ թվում սննդամթերք։ Առաջիկա օրերին Կարապետյանի կողմից 100-ից 120 տոննա սննդամթերք կստանան նշյալ ընտրատարածքն ընդգրկող Տաշիրի, Ստեփանավ և Թումանյանի տարածաշրջանների բոլոր մանկապարտեզները, ինչպես նաև գյուղական բնակավայրերի բոլոր բնակիչները, իսկ քաղաքային բնակավայրերում ընտանիքների անապահովության գնահատման համակարգում ընդգրկվածները, մասնավորաբար Ստեփանավան քաղաքում 9300, Տաշիր քաղաքում 7500 անձ, սակայն Տաշիր և Ստեփանավան քաղաքների այն բնակիչները, ովքեր ընդգրկված չեն նշյալ համակարգում, սակայն ունեն այդ օգնության կարիքը, ցանկության դեպքում կարող են դիմել իրենց համայնքներում օգնությունների բաշխման կետեր, նրանք ևս կստանան համապատասխան աջակցություն։ Կարեն Կարապետյանի գրասենյակը տեղեկացնում է, որ սննդամթերք համապատասխան բաշխման կետեր կառակվի առաջիկա 10-ից 15 օրվա ընթացքում, իսկ բաշխումը կիրականացվի 1 ամսվա ընթացքում։ Մանկապարտեզների լիազորված ներկայացուցիչները, ինչպես նաև բնակչությունը, բաշխման մեկնարկի մասին կարող են տեղեկանալ, ապա և իրենց հասանելիք սննդամթերքը ստանալ գյուղական բնակավայրերում գյուղապետարաններից, Տաշիր քաղաքում կարի ֆաբրիկայից, իսկ Ստեփանավան քաղաքում սոցիալական ծառայությունից։ Բնակիչներն իրենց հետ պետք է ունենան ընտանիքի կազմը հաստատող համապատասխան փաստաթղթեր։ Ցանկացած խնդիր առաջանալու դեպքում կարող եք դիմել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի Տաշիրի գրասենյակ։ Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենը լոռու մարզպետին հաշվետվություն է ներկայացրել, ամփոփելով 2015-ը նա նշել է, որ այս տարի արդեն մեծ խնդիր է մասնագետների պակասը։ Կարևոր մանրամասները Վաչե Մատինյանի տեսանյութում։ Վանաձորի բժշկական կենտրոնի 2015 թվականի գլխավոր ձեռքբերումը լապարոսկոպիկ հիվանդությունների տեխնոլոգիաների ներդրումն է։ Այս մասին լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանի տեղեկացրեց կենտրոնի տնօրեն Վարդան Աբովյանը։ Վերջինս նշեց նաև, որ 15 թվականին ձեռք է բերվել նոր այլ սարքավորումներ, հաշտատությունը համալրվել է նոր մասնագետներով։ Ամենամեծ ձեռքբերումը դա տեսա գաստրոսկոպի և տեսա կոլոնոսկոպի ձեռքբերումն է էկրանի հետ միասին և արդյունքը արդեն իսկ ունի։ Հոսքը ապահովել ենք, կարողացել ենք մրցակցային դաշ մտնել և թեկուզ միայն գումարային առումը, որ նայում ենք, արդեն իսկ յուրաքանչյուր ամիս մինչև 250 000 դրամի մուտք է դրել։ Վարդան Աբովյանը նշեց, որ 2015-ին հիվանդանոցում ամբուլատոր բուժում է ստացել 10341 հիվանդ, 2014-ի համեմատ վերջինիս թիվը նվազել է 402-ով, ծնվել է 1394 երեխա համեմատ ազնախորդ տարվա հետ 200-ով պակաս, շտապօգնություն ստացված կանչերի թիվը գերազանցում է 19000-ը։ Ձերք ենք բերել ուտրազայնային ինգալյատոր մանկական բաժանմունքի համար, էլեկտրասրտագրության ապարատ, սրտաբանականի համար, վիրաբուժական էլեկտրոդանակ, վիրահատարանի համար, ուրեմն վենա էքստրակտորների հավաքածու
անոթային վիրաբույժների համար եւ բացի դրանից մի փոքր ուժեղացրել ենք հաշվապահությունը համակարգչային տեխնիկա ձեռք բերելու։ Խոսվեց նաեւ 2016-ի անելիքների մասին։ Մարզպետը նշեց, որ այս տարի եւս մարտահրավերներն ու խնդիրները քիչ չեն լինելու։ Արթուն Ավանդյանը հորդորեց աշխատանքներում առավել հետևողական լինել։ Աբովյանը բարձրացրեց մասնագետ կադրերի պակասի խնդիրը։ Մարզպետը նշեց, որ առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության, առողջապահության նախարարության եւ մարզի բժշկական կենտրոնների հետ համատեղ հետևողական աշխատանք է տարվում այդ խնդրի լուծման համար։ Վաչամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Տեղի է ունեցել Լոռու մարզային զորակոչային հանձնաժողովի այս տարվա առաջին նիստը նոր հանձնարարականներ մարզի ղեկավարի կողմից։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարզպետարանում տեղի է ունեցել Լոռու մարզային զորակոչային հանձնաժողովի 2016-ի առաջին նիստը։ Այն վարում էր մարզպետ Արթուն Ավանդյանը, ներկային տարածքային զինկոմիսարները, մարզպետարանից պատասխանատու աշխատակիցներ։ Նա խոսվեց 2015 թվականի ձմեռային զորակոչի արդյունքների մասին, ներկայացվեց և քննարկվեց առկա խնդիրները, իսկ զինկոմիսարները համայնքների ղեկավարներին շնորհակալություն հայտնեցին փոխադարձ համագործակցության շրջանակներում արդյունավետ աշխատանքի համար։ Մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Ամբարյանը նշեց, որ զորակոչիկները համապատասխան հետազոտությունները հասկացնում են մարզի 5 համաբուժարաններում։ Այս ուղղությամբ խնդիրներ չեն առաջացել մինչ օրս։ Իսկ ահա 2000 թվականին ծնված պատանիների կցագրման աշխատանքների գործընթացը ներկայացրեց Էդիկ Մացակյանը։ Վերջինս նշեց, որ աշխատանքները կատարվում են պատշաճ մակարդակով և այս ուղղությամբ ևս խնդիրներ չկան։ Նիստի ընթացքում քննարկվեցին այլ հարցեր ևս, մարզպետ Արթուն Ավանդյանը տվեց մի շարք հանձնարարականներ։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կահանայած ժողով Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուրջյանի առաջնորդությամբ ինչ հանձնարարականներ են ստացել տարածաշրջանների հոգևորականները, ներկայացնում է Գուգարաց թեմի մամուլի ծառայությունը։ Օրերդ Վանադորից ու Գրիգոր Նարեկացի առաջնորդանից Մայրիկ Եղեցում օրհնությամբ թեմակալ առաջնորդ բարձրաշնորհ տեսեկու արքեպիսկոպոս Չուրջյանի հրավիրվել էր Գուգարաց թեմի հոգևորական ազդասը կատարելու միասնական աղոտ կարևակալի ժամերգություն։ Ժամերգության ընդհանրական աղոտքից հետո սրբազան հոր նախագահությամբ եկեղեցու դահլիճում տեղի ունեցավ թեմական տարվա առաջին ընդլայնված ժողովը։ Բացման խոսքում թեմակալ սրբազան առաջնորդը իր աղոթական գոհությունը հայտնեց առաստված մեծ պահքի ընթացքում տիրոջ առատ ողորմության համար այդ միասնական աղոտքի հավաքի առիթով և հորդորեց պահքի պնդությամբ ու հոգևոր տոկունությամբ լցվել քահանայական հովվական ծառայությանը մեր ժողովրդի համար այդ դժվարագույն ժամանակաշրջանում։ Ապա ներկայացրեց օրակարգը և ընթերցվեց նախորդ ժողովների արձանագրությունները և տրված հանձնարարությունները։ Ներկայացվեց տխրի քարոշչական ու ֆինանսական վիճակը և տրվեց նոր հանձնարարություններ առաջիկա կիսամյակի համար, հատկապես սուբզակին ընդառաջ սոցիալական և քարոշչական ծրագրերի շուրջ։ Ապա Տերվան Քահանազարյանը ներկայացրեց զեկույց մեծ պահքին վերաբերող եկեղեցական արարողությունների առանձնահատկությունների վերաբերյալ, հստացան առաջնորդի հանձնարարականները ըստ տարածաշրջանային առանձնահատկությունների։ Այնուհետև ժողովականները ներկայացրին զեկույցներ Սուրբ Ծննդյան տոների իրենց կատարած ծառայությունների մասին, մասնավորապես լսեցին Ստեփանավանի և Հաղպատի տարածաշրջանների նորանշանակ հովիվների, Տերղազարի և Հայր Գառնիկի զեկույցները համայնքներում ծառացած խնդիրների շուրջ։ Ժողովը փակվեց սրբազան հոր քաջալերական աղոթքով և հորդորներով։ Դիվան Գուգարաց թեմի։ Հիմա խնդիրների մասին։ Բազում համայնքում երկարկանի փայտյա շինությունը քանդման եզրին, բնակիչները ապրում են առանց տարական պայմանների առկայության։ Վիճակ նորհասական է, պատմում է Անի Հարությունյանը։ Բազում գյուղի էներգետիկ ավանի բնակիչների անհանգստության առիթները շատ են երկարկանի փայտյա շինությունում, որտեղ ապրում է 7 ընտանիք, տարական պայմաններ չկան։ 4 տասնյակ բնակիչ ահու սարսափով է քայլում տան մեջ, փայտյա հատակը քայքայվել է, իսկ տանիքը անձրևի և ձյան պատճառով ամբողջովին շարքից դուրս է եկել։ Ահա որ վիճակ աստեղ կատարվում ու ոչ ոք տեղյակ չի ասում, մեկը մեկի վրա ենք ցն, վերջապես մեր տերնովը։ Արդեն ինչքան կարելի ամենք ստեղ այս տուրիստների առնետների միջին ապրենք, 32 տարի արդեն։ Բնակիչների պահանջներն անարձականք են մնացել նկարահանման պահին, քամին թեքել էր էլեկտրասյուները, բնակիչները վախենալով հրդեհի վտանգից իրենք էին հոսանքազրկել շենքը, իսկ ուժգին քամին շարունակում էր իր գործը տանիքից պոկելով թիթեղյա ծածկը։ Երկրորդ հարկի բնակիչ Գեղամ Ծատուրյանը գիշերային հյուրերի գայլերի մասին վախով է պատմում։ Խնդիրները շատ են, իսկ հալուցման ուղիներն անհայտ։ Բնակիչների խոսքով համայնքապետը տեղյակ է, սակայն արձագանքներ չկան։ Շատ անմխիթար վիճակում ենք ապրում։ Սաղ կրիշը քամին գալի, հենց քամի ալեմ կրիշը տանեմ, պատյազից հետ փուլա գալի, պատերը լրիվ ասենք
մկները բանը այդ ամեն ինչը կրել տարել են, ձմերը ահավոր ցուրտ տալ են։ Մենք մեր պայմանները, մենք ուղակի խնդրում ենք համապատասխան մարմինները, որ գոնե մի բանով օգնեն կամ թույլ տան, դաժե պաժարը էլ վտանգավոր է ամենը, գոնե թույլ տան կամ առանձնացնեն կամ ինչ-որ մի օգնություն տան, մեղք են ժողովուրդը, խնդրում ենք ուղակի այդ պայմաններն է, այդ լավ մտիկ է կանեմ, անձրևը գալու ժամանակ լրիվ տունը լցվեմ, ձմերը ահավոր ցուրտ է, պեշկի վառելուց քշերը պաստադիր, ամեն տանը միա ձեժուրն է ամենա, որ հերթապա, որ հանկարծ պետք բանը լինի, շատ վտանգավոր այս դոմիկները։ Բնակիչները մի քանի պահանջ ունեն, կամ ստանալ թույլ տվություն քանդելու փլվող փայտյաշինությունը եւ կրկին տեղափոխվել տնակ, կամ գոնե ստանալ աջակցություն շինությունը բարեկարգելու համար, սակայն անզեն աշխով էլ պարզ է հիմնանորոգման համար ֆինանսական մեծ ներդրումներ են անհրաժեշտ։ Ուղղակի խնդրում ենք, եթե ելք կա, եթե նախավորություն կա, ոնց է չլնի իրանց բոլորի կողմից, ինչքան անտեսված լենք, հաստատ աստու կողմից անտեսված չեն կլենք, հույսով ենք, որ այս ամեն ինչից հետո գոնե մի քիչ կմտածեն մեր մասին, թե մենք որտեղ ենք ապրում։ Շատ անգամներ գյուղապետանից եկել են մեզ, այցելել են, շատ վախով են բարձրացել աստիճանները, քանի որ մտածել են, որ կկոտրվի աստիճանները, ու դաժե շատ անգամներ չեն բարձրացել։ Ուղղակի ես խնդրում եմ, եթե հնարավորություն կա առանց ինչ-որ այլ մտքերի, ես խնդրում եմ այս հարցին լուծում տալ, ու շատ շնորհակալ եմ Ֆորտունա հեռուստատեսությանը, շատ շնորհակալություն, որ իրանք ժամանակ են մեզ ընձեռնել, եկել են մեզ մոտ, մեր վիշտը, մեր դառնությունը, մեր կոպիտ ասած հոգսը կիսել են մեզ հետ ու տեսել են, թե մենք ինչ իրավիճակում ենք ապրում։ Բնակիչներն իրենց ուժերով ապահովել են ջրի մուտքը իրենց տներ, սակայն ժողովրդական խոսքը, թե ջուրն իշ ճամփան կգտնի, այս դեպքում տեղին չէ, գոյուղի չկա, հետևաբար զուգարանը դրսում է։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ուժեղ քամի լորու մարզում ավերածություններից խուսափել այս անգամ էլ հնարավոր չի եղել, մեծավանում տանիքներ են պոկվել, Վանաձորում ծառեր են տապալվել, իսկ Բազում գյուղում էլեկտրասյուներ են շարքից դուրս եկել, կան հոսանքազրկված համայնքներ։ Օրվա արտակարգ պատկերը 911-ի այսօրվա օրագրում ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, 911-ը շարունակում է ներկայացնել իր օրագիրը, ճգնաժամային կառավարման կենտրոնում ենք այս պահին գտնվում և իմ զրուցակիցն է 911 օպերատոր Աննա Ավալյանը։ Խնդրեմ ներկայացրեք, ինչպիսի արտակարգ դեպքեր են գրանցվել այսօր։ Հիմնականում այսօրվա մեր դեպքերը կապված էին ուժեղ քամու հետևանքով առաջացած դեպքերի։ Վանաձոր քաղաքում կոնկրետ շենքերի թիթեղակառուցատարերը պոկվելու կամ վնաս կար կամ արդեն պոկվել ընկել էին, համապատասխանաբար փոխանցել են համատիրություններին, զբաղվել են խնդրով։ Մեծավան գյուղից ահազանգ էինք ստացել, որ թիվ 1 դպրոցի տանիքներ կամին քշել, մոտ 50 քառակուսի մետր մակերես։ Հիմնականում զանգերը նաև ստանում ենք էլեկտրական հոսանքի անջատման վերաբերյալ, անջատումներ կային Տաշիրի տարածաշրջանում, Ստեփանավանի տարածաշրջանում, էլի ուժեղ քամու հետևանքով էր պատճառված։ Ահազանգեր ունենք նաև 4 խոտածած գույթին վերաբերվող հրդեհներ։ Շնորհակալություն, դեպքի վայրերից մենք ունենք կադրեր, խնդրեմ ներկայացնենք, իմ գործընկերը կպատմի դրանց մասին։ Ուժեղ քամին ավերածությունները արել մարզում, մասնավորապես Վանաձորում, Տաշիրում, Մեծավանում, Լեռնանցքում եւ Բազումում։ Այս մասին տեղեկացնում է Լոռու մարզային փրկարարական վարչությունը։ Վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն 300-ից ավել հեռախոսազանգ է ստացվել քամու առաջացած խնդիրների վերաբերյալ։ Քամին հիմնականում քշել է տանիքներ, արմատախիլ է արել ծառեր, տապալել է էլեկտրասյուներ, մեծ վնաս է կրել Տաշիրը, ներկայումս քաղաքը հոսանքազրկված է։ Բազում համայնքում նույնպես էլեկտրասյուներ տապալվել, այստեղ եւս հոսանք չկա։ Իսկ Մեծավանում մի քանի տան տանիք է շպրտվել։ Մաս կենտրոնի Տիգրան մեծ փողոցում հաստաբուն Եղևնին ընկել է ճանապարհի վրա, իսկ Դեմիրճյան փողոցում մի քանի բարդի է թեքվել ու ընկել։ Լոռու մարզային փրկարարական վարչության և Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի աշխատակիցների կողմից ծառերը հեռացվել են ճանապարհներից և երթևեկությունը վերականգնվել է։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։
Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք հեռարձակումը ճգնաժամային կառավարման կենտրոնից, այս պահին կխնդրեմ 911-ի օպերատորին ներկայացնել օրվա ընթացքում ստացած մյուսահազանգերի մասին։ Կոնկրետ ներկա պահին հազանգ ունենք այն մասին, որ մոտ 65 տարեկան տղամարդը փորձում է ինքնասպանություն գործել իրեն նետելով կամրջից։ Կոնկրետ կամուրջը չի նշել ու իր հարազատներն էլ չգիտեն որտեղ է գտնվում հիմա ներկա պահին այդ տղամարդը։ Փշկարն է, որ օնողական աշխատանքներ են կատարվում դեպքի ընթացքի մեջ։ Կխնդրեի նաև նշել, թե ընդհանուր առմամբ քանի հեռախոսազանգ է ստացվել և հիմնականում ինչ բնույթի են եղել դրանք։ Հազանգերը այսօր մոտ 300 հազանգ են գրանցել ու հիմնականում կենցաղային բնույթի հազանգեր են ստացել։ Շնորհակալություն 911-ի օրագրի համար այսօր այսքանը։ Այսքանը այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։